դու ինչ ի՞նչ ես որ հարց եմ տալի պատասխանի բանալի դուր բանալին ինչի՞ տա պետ բանալի դու պետ ասա ուր են գնում ես քեզ կտանեմ ա չեմ կարա տան նստեմ ու սպասեմ չեմ կարա տան նստեմ ու ոչ մի բան չանեմ երբ որ գիտեմ ելեն ու երեխես վտանգի մեջ է հախպելս առանց քո ասելու ես այդ ամեն ինչը գիտակցում եմ ու քո դրության մեջ էլ մտնում եմ բայց ի՞նչ անենք ասա անենք գալիս ես այդպես Ա, բայց ուր Ետել չգիտեմ